Ուզում եք փոխեմ 10 կոպեկ դնեմ։ Ինձ չի որ չեմ կարա, կարամ 10 կոպեկ դնեմ։ Լողս, հեսա քարտս բացվում ա, ջիգարս, ախպերդ քեզի մի հատ լավ նվերներ անելու։ Ես քեզի ուզում եմ գրեմ բանում Instagram-ում, պրոստը ոչ դու ես տալի, ոչ էլ համոյց են որ հեռախոսով ուզի, չտվեց։ Ախպեր, չունեմ ապե Instagram-ը։ Դու քո բանը տու, ում մոտ որ քեզի կարամ ախպերս բանում գրեմ, լողս։ Այ ախպեր, Որ չայ ցավը տանեմ, էդի սրտի ա ինչ որ քեզի ասում եմ։ Պրոստը էսի իմ քարտը գիտես խի ա փակ, մի քիչ մոմենտներ կա էլի, մի 100,000 գցածի մոմենտ ա, ուրիշ մոմենտներ ա, համոն գիտի։ Ստեղով հեռախոսով խոսալու բան չի։ Դա համար ես չեմ կարող հա քարտով ախպերես առևտուր անեմ, բան անեմ, դե չեմ անում, ես դե դաժե TikTok չգիտեմ ոնց ոսկի առնեմ, բան անեմ, էդ ինձի պետք չի։ Բայց ախպեր մի հատ լիչկում, մի հատ չեմ անում ախպեր, մի հատ համար մամար գրի, ցավը տանեմ, ես քո հետ կապնվեմ, մեռնեմ արևի։ Ես ուզում եմ քո հետ կապնվեմ։ Ես բայց չի ուզում պերամո քեզնից ուզե, ես ասի համոն կարող ա բան անի, են էլ համոն ախպեր։ Չէ, գործ չունես, ապե համերները վտանգավոր է։ 5 անգամ ասի։ 5 հատ համար ա, 5 էլ KGB-ի տված համարները։ Գործ չունեք համարների հետ։ Մարգարյան, մի կոպեկ չունես, կունեմ տունդ։ Էդ իստեղ ա։ Այ, ստե չեն իրա տունը քունեմ, ոնց կարա չլինի։ Նարեց այստեղի չի կարող։ Կիսլորոդի շլանգ այստեղ ա։ Յո, բայց ինչ ուզում ես ասա։ Ես Մարգարյանը գիտես որը չսիրեցի, որ խոսքը ինքը այնքան ղախպի տղա է, ինչքան է դուշմանը դուշման ա լինի, կներես էլի մեծություն, որ քո մոտ ասենք ես տարիքով շատ փոքր եմ քո դեմ, արա լսեք, արա ես մեծերին հարգում եմ, բայց այդքան բանը քեզի ասում եմ, որ այդ ղախպեն ուրիշի աղջկա կապ չունի, Արմինկային ա թե ումնա կապ չունի, արա խեք, արա երեխեքի նկարը դնում մտե, այ ղախպի տղեկ, քրֆում ես, զանգեք իրան քրֆեք, արա կլիրս ծծեք, խեք, արա մարդկանց երեխեքի նկարը դնում մտե, դուք ոզի տղա չեք։ Քունեմ ձեր լավ, արա, ով որ երեխու նկար կդնի ու երեխուն քֆուր կանի, ինքը իմ համար թռած մարդ ա, ինքը իմ համար կոնչնի բոզի տղա է, ես իրան չեմ ճանաչում որպես լավ տղա։ Կործանված գյոթ ա Մարգարյանը։ Ղախպի կարա, մարդկանց կպնեք, կարա, կպեք, կարա, խեք մարդու երեխու նկարը դնում, խեք, կարա, ղախպի տղեկ, կարա, բոզավարի ձեզի պամ երեխու նկար դնում, քունեմ ձեր լավ, արա, սրբություն հարգել իմացեք, արա, կլիրս ծծեք։ Կներես էլի, ա, լով ջան, արա, հորս պրոստը շատ ներվայնացած եմ, ես էս ղախպի տղեկի պավիձենիայի վրով։ Նայում եմ, ընկեր, մեկ էլ երեխու նկար են դրել։ Բայց ծծցնեմ ձեզ, արա, քունեմ ձեզի, արա, փող եք առնում դրանում, արա։ Կոխեմ ես այդպես փողը, եթե մարդ էս փող կառնի, երեխու նկար դնի։ Դե որ մի մանեթով չեք գնում, կլիրս կերեք, 50 եմ դրել։ 50 դրեցի, քունեմ ձեր տունը։ Ղախպեք, արա։ Երեխու նկար մի դրեք, արա, կլիրս ծծեք, երեխու նկար մի դրեք։ Հո դուք բոզի տղա չեք, արա։ 50 մանեթ եմ դրել, 50-ը գցեք, ելեք լիֆտ։ Մի կոպեկով չեք։ Քունեմ ձեր լավը, արա, անթաթիվ լավը քունեմ ձեր, արա։ Ելեք, քունեմ ձեր մաման։ 50 կոպեկ տալիս եք, ելեք։ Լով ջան, սխալ եմ ասում, ջիգարս։ Չէ, ախպեր, ապե, էս էջս գիտես ինչ էջ ա։ Էս իմ Ամերիկան էլի մաքուր չիստակրովնի։ Էսի հենց հնարավորություններ ա տալի մերը քունեմ։ Տես հիմա տալիս ա մի կոպեկից մինչև 50 կոպեկ լիֆտը։ Դե ամեն մարդու մոտ դրանք այդ ֆունկցիաները չկա։ Պրո եմ ես դե, հազար ու մի Ամերիկական սայթ ա, լո, ղրկել է։ Ամերիկայից մոտիկ մարդ ա բացել տվել ինձ, 100 տարի ինչ TikTok-ը բացել ա։ Հա, հա, էսի լավ ա։ Ամերիկայի ա։ Հա մի խոսք ասենք, ինչ գցենք, կոնը ամերիկական շոտով ա հաշվելու։ Ախպեր, հետո բանը, ստե շատ բաներ կան, նրբություններ ես Բայց որ համարը փոխեցիր, էլի նույնը մնաց, թե տարբերություն չկա։ Ինչ համար։ Դե եթե որ ամերիկական սայթ ա գալիս ա քեզի, համարը եթե փոխում ես, ինչքան գիտեմ հայկականով ա ուժը սկսում հաշվելը, էդի տենց էր, թե ամերիկանով։ Համար չեմ փոխել, ապեր, մոտիկ մարդու ա։ Այն նրա կլրին չի հասել են, բացել են, չգիտել էսկի TikTok-ն ինչ ա, ինչի։ Մի կերպ հասել են, բացել ախպեր։ Ու տվել անց։ Նրա կլրին ա ինչ ա, ինչոց ա, համար, մամար։ Չկա տես բաներ։ Եկամ լավ ախպեր։ Այ, ախպեր։ Էնի տես բաների չէր հասկանում TikTok-ն ինչ ա, էլ ինչ ա։ Միլիարդ հատ Դե բայց զգուշ էլի ախպեր, մի հատ փոխի լս, սայթը փոխի քո մոտ պայի։ Չէ, չէ, շատ մոտիկ մարդ ախպեր։ Հա, դե դե կարգի մոտիկը, հա, Այ ախպեր, երեք օրը մեկ 1000 դոլար փող ա գցում։ Երեք օրը մեկ։ Արկա ջան, պետք է միանգամից մի 10,000 ղրկեմ։ Այդ կարգի մարդ է ախպեր։ Աստված ջիգար ես, դա Աստված չուզող է, ես էլ եմ ախպեր ես։ Տենդերով բան են շահում, շինարարություն բան էլի։ Հա։ Բոս են ասում ինչ տես կարգավիճակ ունի էլի։ Մի հատ ռուս էր մոտ աշխատում։ Հա։ Ինքը ոնց է էլի ձեր հետ լավ է, ասում է он наш босс։ Բոսն է։ Միլիարդատեր, යաշիկներով դոլարներ։ Բանը էլի տենդերով շահում են, ապե ասեն կամուրջա սարքելու կամ տուն կամ ես իմ ինչ-որ մի բան։ Տենդեր էլի շահում ա ախպեր։ Իմ փողերը տալիս են, ինքը սկսում է սարքել։ Միլիարդատեր, մուլտիմիլիոներ։ Լովս, բայց մալադեց, այդքան կոնտուզա ապրած մարդս մի հատ չես խմում ախպեր, հորս արել, մալադեց։ Երբ դենամ առավոտն է մի բաժակ, գիշերը մի բաժակ, կեսօրին մի բաժակ, ռեժիմը տունես։ Հաց ուտելուց։ Ապե մի հատ հայ ընտանիք կար Ամերիկա։ Հա։ В общем, ծայրահեղ արդեն վարի էին այդ հում ապե։ Դաժե տեղ չուներ էլ էթալու, Հայաստանից ինչ ուներ, չուներ, գցե ջուրը գնաց է, հասներ Ամերիկա։ Հետը խոսում էի, ասեց Լյով ջան, в общем, չգիտեմ, էլ ոչ Եվրոպա, ոչ սենց կանգառ վիճակ է։ Ասի գնա ախպեր, պարկ մարկ կարա ավտո նստի, գնա մոտը, ես իրան կասեմ։ Հիմա այդ տղուն վեգալյա գործի ախպեր, այդ տղեն ինձ ամիսը 1000 դոլար փող ա ղրկում։ Այդ որ տենց երեխեքի հետ, երկու երեխեքի հետ ընդեր կնոջ հետ։ Ասում է, ես քո ջանին մեռնեմ, հոպար, ես արդեն միլիոնատեր եմ։ Տնով, տեղով, սա դզվել է։ Ասի գնա իրան տես, ես իրան կասեմ։ Ու մենակ գնա իրան մոտ, ասա արքայի ասած մարդն եմ։ Ախպեր բռնե դրել է անդե ինչ-որ շոպերություն տեխնիկայի։ Շմել է ապրանք մապրանք են բերում, շինանույթ, մինանույթ ինչ-որ տենց։ Դրել է գործի ախպեր, վարձով տունը, բան, ընտիր, սաղ։ В общем, ոտի է կանգնել։ Արդեն կնիկին է գործի ընդունվել դրա մոտ, կարծեմ չեմ ամ ինչ է կնիկն աշխատում։ В общем, տենց դզվավ այդ ընտանիքը։ Միլիարդատեր տղա մենակ ունը, մենակ շունը 500,000 դոլար է։ Կես միլիոն դոլար մենակ շունն է իրա։ Է, հորս հրև սախտան ինչիկս ըտենց են էլի, ստե, Եվրոպա։ Չեմ չափազանցնում։ Չեմ է գլուխ սաղս, ես էլ եմ թղթատեր ախպերես։ Պրոստը ես մի երկու անգամ սրոկ նստած եմ ստե։ Սրոկ նստած հելած եմ ախպեր, հիմա իմ մոտ առանձին պրոցես է։ Այդ նույն լով, բայց քիչ լավ էլ էդի անցանք։ Լով, բայց քիչ ես ուզում գաս ստե։ Արա չի այ ախպեր, ես Հայաստանից դուրս գամ։ Ապե մի օր ինձ ասես թվեր ասա, խառը մի 10 հատ։ Հա։ Թվեր ասի բան, ասի ես իմ ինչ անում էլի։ Խառը տես թվեր ասեց ասա։ Ասի, ասի ապե այդ ինչ արիր, ապե լատարի էր լրացրի ասում է քո անունով։ Քո անունով լատարի, ինքը ամեն օր խաղում է այդ ամեն շաբաթը, ամեն ամիսը։ Ինքը ցնա է էլի այդ լատարեն, կրվել չկա։ Հա, խաղալու է, մինչև աշխարհի վերջը։ Ասեց մեկը քանի միլիոն բռնել է ջահել տղա։ Ամերիկայի դաժե տելևիզորով ցույց են տվել այդ տղուն։ 14-15 տարեկան երեխա ախպեր, ես իմ քանի միլիարդ, միլիարդ, միլիոն չէ, բռնել է, ուժեղ լատարի է, էլի։ Այդ լատարի նկարը ինձ ուղարկել է իմ թվերով։ Ասում է, էսի քո անունով է, ամեն անգամ ստուգում եմ, ախպեր, հենց կպավ քոնն է։ Ոնցով դու կլինա կողեմ էս TikTok-ը։ Բա կայ բաբա, տեսնես նրանց ինադու եմ մտնում, այ ախպեր։ Չէ, լյո, Ամբողջ իմ բնուշկեն, Ոչ, ելնես TikTok, ես չեմ քնի, ընկեր։ Ամբողջ իմ բնուշկեն, ախպեր, որ մեկ-մեկ բնուշկա է կողում, լավ չեմ զգում, բան, Ներուժով Աստված, ախպեր ես, դες բան չանես, էլի միշտ։ Ախպերս, հագվի ախպեր, էլ չբացվի, մաման քունեմ, էդ ում ա մնալու, որ գանդոնին։ Լյո, գիտես որ այն մի հատ կլիպ ունես, է, ախպեր, որ ասում ես, «Э, суки, кто там, суки»։ Նա բանը որ ցույց էի տալի, ասեիր, հավի որ, ասիր, ոնց ասիր, ախպեր, ասիր, արա, ասիր, մեր, հավի որ, ասիր, մենք մեր վախտ ենք տեսել, արա, ասիր, «Э, суки, кто там, суки»։ Ասում եմ, ավտոյի դանգրատուն եմ, որ դնում բարձնում են։ Ասում եմ, իմ կլիրը ծծեն, ես ում ա մնալու, էլի, շուրուպավոդս թե գցած, գործիքներ, աներ, ես նրանց տունը ծծցնեմ, արա, բա ափսոս չի, արա։ Արա, բայց ախպեր, լսեք, արա, տակը, տակ, 35 հատ կաստում ունեմ չեխոլով։ Արա, ով Լևոն արքայի մաշնեն վառել ա, քնում եմ էդ տղու տունու սիրտը։ Շարած գարդիրովները։ Բայց բոզի տղեկը էս մամայա ծծծրածները, որ տակը կան, հելնում են մաշնա են վառում, գանդոններ, 70 տարեկան մարդ, արա, մի ոտը ստեղ ա, մի ոտը գերեզման, կներես էլի Լյով ջան։ Արա, օ դուք բոզի տղա չեք, արա։ Արա, այ խախտեք, մարդու հացի փողն ա, արա, կլիրս ծծեք, ձեր քուչուն չի ելե, արա, քֆուր տվող մարդիկ, ձեր քուչուն չի ելե, արա, քֆուր տվող մեծ մեծեր, որոնք քֆուր են տվել։ Այ կլրիս գլոխներ, արա, սավս է մեկ, արա, ռամսներներդ խառնե, քունն եմ ձեր գանդոն բերան, արա։ Արա, սրանք գանդոն են, արա, Լյով ջան, արա, հորս այս զրև սրանք չաթլախ են, արա, սրանք ոչ մեծ են հարգում, ոչ մեծություն։ Այ կլրիս գլոխներ, Լյովը կարող է այսօր ինձ էլ քֆուր տա, արա։ Արա, բայց ես բոզի տղու պես չեմ հելնի, արա, էթամ ասեմ, գիտես, Լյով, խանչալս հանեմ, ասեմ, արի մի իմ դեմը բան ունես, արա։ Կասեմ, Լյով, Հսի արա, դե խախտեք, արա, տեղներդ լռվեք, արա, ծակներիդ լռվեք, արա, մարդը մի ոտը ստեղ ա, մի ոտը գերեզման, կողխեմ ձեր ընտանիքը, արա, եթե այդքանը չեք ջոգում, ասեմ, որ դուք ջոգեք։ Հետո դու դե բռնվին գիտես։ Դե բռնվին էլի ախպեր։ Չեմ անում, ախպեր, ես դե ոչ մեկի չգիտեմ, բացի քեզանից ու Համոյից, ոչ մեկի չեմ ճանաչում, եկե։ Ես մտել եմ, ստե մենակ քեզ եմ տենում, որտեվ ինձի Ես լսում, ախպեր։ Սիմպաթիա ես։ Նա արքան ինձի քրպել է, բայց իմ մերը քունեն, ես արքա չեմ կրպի։ Համոյն Դե, դե բռնվին, ապե, բայց դե, հա, դե բռնվին գիտեմ, բայց դե բռնվին լավ տղա է, արքաս։ Ասում արքան ինձի կրպել է խապողի Լովս, մեջ։ Բայց դե բռնվին լավն ա, ախպեր, արի դե բռնվի, դե բռնվին լավն ա, ախպեր, լավ տղա է, անգեր, հորս այս ես դե բռնվին։ Արամ Մանուկյանին ոչ թե Ինքը տենց է Գարոյի հետ համարյա ամեն օր սվյազի մեջ եմ, ախպեր։ Ֆրանցի գրել էր Facebook-ով, ասում է, արքա չդիմացար ինձ էլ էլի կրպիր։ Ընես կուլտուրական տղեն արանս ջան։ Դե հա, բա ախպեր, արա, կուլտուրական տղա է, արա, իրա ցավը տանեմ։ Բանով էլ է ասում, ինձ էլ բան արիր, էլի բայ ասավ։ Ախպեր, բա մարդը կուլտուրական մարդ է, անգեր, ես իրանից վատ բան չեմ տեսել, հորս այս զրը թե ես դե բռնվից վատ բան եմ տեսել, դե բռնվին ընկեր կարգին տղա է, անգեր։ Գարոն, այ Գարոյից կյանքին մեռնեմ, Գարոյից ցավը տանեմ, Գարոսը լավ է, ախպեր, Գարոն բանն է, որ զինվորի կողքն է։ Խեն գրեմ քուլկատար կլիրս ծծեն, վրոձի ես է պիտի կարդամ է։ Խեն գրեմ։ Գարոն լավն է, ախպեր ես, Գարոն լավ տղա է, Գարոն դե բռնվին, սաղն էլ լավն են, մեր իմ ախպերներն են, ընկեր, լավ տղեկ են, ես իրանց միշտ էֆիրը մտնում, լայքում եմ, լովս, իրանցից վատ բան չեմ տեսել, ջիգարը։ Գոնսալեսը, Գոնսալես Մարգարյանն է։ Ախպեր, ձենը բացի լսենք, էլի, ընկեր, էս որ մի, ով է, Ես կպել եմ, ինքը չի բացում կամերա, բան ոչ։ Ոսա լարա։ Գոնսալես։ Մարգարյան, դու ես արա։ Հələ դու թող խոսե, էլի լովս, ախպերական մի հանի, խնդրում եմ, մի երկու հոգու հանի լիֆտ, բայց մի այն օրվա պես մի արեք էլի ինգեր, թող խոսա։ Քո ախպեր, քո երևի փողը չէր գցե, չի ընդունի։ 50 ոսկի հապ է դրած։ Լով, այդ 50 ոսկին հանի, հələ տենակ ինչ են ուզում ասեն, ախպեր։ Հələ թող ասեն, հələ ախպեր, հանի մի հատ, հələ էսի թող ով կա, թող մտնի։ 50-ից կլի սա, թող գցեն ելնեն։ Հա, բայց թող հələ մի րոպե, գոնե մի 10 րոպե էդի ընդմիջում տու, հələ թող հələ հելնեն, հələ տենակ ինչ են ասում, հələ սա սմիթն ես ուզում ջոգեմ, ախպեր։ Հələ մի հատ հանի մի քիչ բոզ լրվենք, էլի լովս։ Մի քիչ բոցեր անենք երկուսով, հələ հելեք, հələ արա, հելեք գրել։ Ինչ է գրել տակը, դու էլ չես կարող կարդալ։ Արա, այ ուսրտ կլրից գլող, լովի գրել է լովի ավտոն վառի, ես քո մամային ծծծսնեմ, արա, ես ասում էի քֆուր չտամ, հələ տակը նա ինչ է գրել։ Էդո յոթեր, լովի ավտոն վառողը որը ունի։ Ես քո մամային ծծծսնեմ, ես քո լովս ախպերական այդ 50-նոցները հանի թոթո լիֆտ մտնեն, թոթո լիֆտ մտնեն մի հատ ծծծսնենք իրար հետ։ Հələ լիֆտ հանի էլի ախպերական սաղին։ Ես ես գալում։ Քո յուզերը պատասխանի քեզի կրպել ես։ Ասես իրա մորը ծծծսնես, թող գրի անեմ լիֆտ։ Հələ հելի լիֆտ, արա, այ կլրից գլող, հələ այդքան տղա ես հելի լիֆտ։ Յուզերիկ մամայից ծծծսնեմ։ Հələ այ բոզ, այդքան գրել ես, հələ հելի լիֆտ հəլե։ Լովի մաշնեմ վառողի մաման քունեմ ես, նայ ասում եմ, նկարեք գցեք, կլիրս ծծեք։ Ես ձեր տունն եմ մտնելու քունեմ, գանդոն, Բելգիայից եմ ես ձեզի ռոզես տալու, կլիրս ծծեք։ Ժաշ տամ ձեր կակեբի վրեն, անենց ռոզես տամ, որ կլիրս մամաները ծծի, իսկ այդքան ռոզես չտենացեք կյանքում, հələ գանդոն, հələ գրեք, հələ հելեք լիֆտ, հələ հելեք կլիրս մամաները ծծի։ Գոնսալեսիկ։ Կակեբիով են մեզի վախեցնում, այ քաքլաներ, գանդոններ, արա, կակեբիով չվախցնեք, կլիրս պապաները ծծի, արա, Եվրոպայի քաղաքացի ենք, անես կակեբիով վախցնեք, քունվի ձեր լավը, քունեմ ձեր գանդոն բերած, տես ոչ մեկ բոժ չի, արա, ես կյանքում չեմ մեկից դե ասեք, ռուբրիկա տալու, կլիրս ծծեք, բայց հանկարծ կակեբիով չվախցնեք, կլիրս ծծեք։ Հələ հելեք հələ։ Հետո ելնում եմ մի քիչ բաթլ անեմ, մի երկու կոպեկ փող առնեմ, ապե 45,000 լայք ա վրեն, հեսա 50,000-ս դզեմ։ Հետո դու մնա մոտս, ապե լայք եք, տենամ ում եմ կբնում ծծս։ Լավ, ցավը տանեմ, դե հելի ախպեր, լավ է, լավ է, լավ է, ցավը տանեմ, հա։ Էսով արա։ Էս ինչ պուց ա եկե կպե, չկպավ արա։ Լիֆտ տվեց, բայց չկպավ։ Է կլրուս կբնես։ Է կլրուս կբնես։ Գոնսալեսո։ Դուք բոզի տղա Գոնսալեսն եք, ապրես։ Լունա, Լունա, иди ко мне։